Վարդենիսի ցանում են անձնագրային բաժինը։ Զին կոմիսարիատ։ Նիկոլ Փաշինյանն այսօր ասում է, բայց ինչու՞ չեք ասում, որ դպրոցներ ենք կառուցում, նոր առողջապահական հիմնարկներ ենք կառուցում, ով ասեց, որ Վարդենիսը դատարկում ենք նման դա։ Դե ես ասում եմ, Սերժ Սարգսյանը Քելբաջարով ընտիր ճանապարհեր կառուցում։ Բանը Լաչինի Միջանցքում էր ընտիր ճանապարհ, այդ գյուղերը, քաղաքները Ստեփանակերտում ինչ հոյակապ կառուցներ են։ Ուրեմն դա հումանիտար ասպարեզն է։ Այսինքն իմ ասածը կարող է Նիկոլ Փաշինյանը կամ իրան նման մի խեղճու կրակը շուրտալ ասել, որ ինչ դպրոցներ չկառուցեն, պետությունը ունի իր ներկայությունը, որով ժողովուրդը տեսնում է, որ պետությունը չի լքել, հատկապես այդ ձեթե ձևի խոսակցություն կա։ Այդ պետական են առաջին ուժային կառույցներն են։ Պետության ուժային կողմը ներկայացնող մարմիններն են։ Եթե դրանք դու հանում ես, դրա փոխարեն հումանիտար դպրոցներ ես դնում, այդի բան չի, ասենք այդ էլ հանձնեցիր Ադրբեջանին, քո եղբայր Ալիևի համար դպրոց ես կառուցում, ինչպես որ Աղավնուն, ինչպես որ այն մնացած ամեն ինչը, որ կառուցվում էր։ Հետևաբար դա ինչ չի հետաքրքրում։ Ինձ հետաքրում է, դու ռազմատեխնիկական, ռազմաքաղաքական, ռազմաստրատեգիական ուղիներով ապահովում ես Վարդենիսի բանը, ապահովությունը, թե ոչ։ Ասենք վաղը, որ Ադրբեջանը հարձակվի Վարդենիսի վրա, ինչն է ապահովում։ Ունես կամավորականներ, ունես տարածքային պաշտպանության բաներ, ունես զենք բաժանված ժողովրդին։ Մենք ես 30 տարի առաջ երևի ասում եմ, որ Հայաստանը կգոյատևի մեն այն Վազգեն Սարգսյանի հետ այն ժամանակ հակամարտության մեջ, որ բանը ինքնու վանոն բոլորին զինաթափման ու զենքերը հավաքում էին, ու պատճառաբանությունը էս էր, որ հայերը հենց զենք ունեցան, ռազմաբարկա իրար քախփեց, սաղայր իրար կկոտորեն, էլ Ադրբեջան պետք չի։ Էդի ամենաշտամական ռոպագանդան էր, որ արվում էր։ Դու արել ես այս քայլերը, դու Վարդենիսում ապահովել ես, որ անհրաժեշտության դեպքում, երբ որ մինչև մեր բանակը եւ այլն եւ այլն եւ այլն, Բարտունը բնակիչները բան գնան օգնության այնտեղ ապահովեն սահմանը։ Եթե դու այս քայլերը չես արել, դու խոսում ես, դու դատարկ ճամարտակող ես, դու ընդհանրապես խնդիրները դնում ես, որպեսզի ապահովես Պուտին Լավրովյան վերջի պլանի վերջի կատարումը, որը սկսել ես այսպես։ Բերելու ես Սարգես պատերազմի անխուսափելի, պատերազմի անխուսափելությունից հետո անհրաժեշտ քանակի զոհերը կտաս, հետո կասես, բայց ժողովուրդ ջան, ինչ անեմ, ժողովուրդը արդեն, բայց մինչև այդ ժողովուրդին պետք է հիասթափեցնես, ասենք թե բանը զին կոմիսարիատը հանես, բանը հանես, անձնագրային բաժանմունքը հանես, ասես, բայց դպրոց եմ ձեր համար կառուցում, եւ Վարդենի ինչ չի հասկանա, որ այդ դպրոցը իր համար չի կառուցում, դա Ալիևի համար է կառուցում։ Եվ իրենք ասում են, չէ՞ որ նախադեպ կա, կներես, Վարդենիսցիները 3 էր առաջի օր ասում են, զենք տվեք մեր հողը, մեր տուն ու տեղը։ Այսինքն եթե քո կառավարությունը, քո վարչապետը դա ամեն ինչ չի անում, ինչ խոսում ես ուտե խոսում, ինչ խոսում է դա փափուկ բարձ է դնում, թվում է թե ճիշտ բաներ ասում, արա բա այսքան միլիարդ դոլարի, միլիարդ դրամի դպրոց, ճանապարհ ինչ ասես կառուցել ենք։ Քեզ ինձ էլ առաջ բանում Քելբաջարում էին, ինչեր էին կառուցում, էլ առողջարաններ, էլ ճանապարհներ, հիմա ուրեն դրանք, ովքեր են երթևեկում դրանով, այս պարզ բաները, խոսքի եւ գործի միասնությունը, եթե հանում ենք գեղեցիկ խոսքերով, հիմա գիտեք, չէ՞, Հայաստանում սնկի նման աճել են բաները, սնկի նման աճել են այս քաղ վերլուծաբան լեզվանիները, կներես Հերմինե ջան, թղթակիցները նեղ ժամանակին ռոպագանդիս գեղեցիկ խոսել գիտեն, լեզուն են, բան, դայմես փուչ, դատարկ, նպատակը ծառայելն է, պատվեր են տվել եւ ծառայում են, իրական հայկական շահեր ինչու-ին մտածելակերպ կամ չունեն, կամ պատվերից են կամ չեն անցնում, ու այս վիճակում ես ասում եմ, մենք թվակոխել ենք վերջի ստադիային, մենք 21 թվականի վիճակում ենք։ Եվ ի՞նչ ենք անելու, եթե մենք, ինչպես դուք նշեցիք, նաև այս հարցում արևմուտքի օժանդակությունը չունենք։ Ոչ թե չունենք, այլ անհրաժեշտ քանակը բավարար չի այս օժանդակությունը, եւ մենք մեր ուղեղում մի բան մցնենք, եթե մեր ժողովրդով մենք չկարողացանք ազգային իշխանություն ձևավորել, մենք մեր չափով ակտիվ չեղանք, թող ոչ մեկը կեղծ հույս չտա, թե արևմուտքը այդ ձևի ժողովրդին կփրկի։ Արևմուտքը
Հզոր է ախր, Ամերիկան շատ հզոր է, այստեղ իրա շահերը ունի։ Կփորձի նայեք Ֆրանսիան, Ալիևը, որովհետև Ֆրանսիայի վրա ատամները կարող է բանանել, ֆրանսիացիներն արտաքսում է, փակում է, էսի անում են անում։ Բայց Ամերիկան չի կարող, չէ՞ այդպես անել։ Չնայած էլի փորձում է հակադրվել այս վերջերս, օգտվելով են արդից, որ Ամերիկայում ընտրություններ են եւ առաջիկայում բանը վիճակը այդպես կարող չի լինի, ինչ որ բաներ ասում է Ամերիկայի հասցեին։ Բայց ես կարծում եմ, որ մեր ժողովրդին են ինչ որ օրինակ ես հիմա ասում եմ, փորձում եմ կոչանալ ստապության, որ ոչ մեկը չհավատա Նիկոլ Փաշինյանի որևէ խոսքին, որ այսպես է։ Միայն հավատա, երբ որ Նիկոլ Փաշինյանը ասի, որ Ժորժան Ալիևը պատրաստում էր պատերազմի, ես ներողություն չէի հասկանում, ինձ որ ասում էին խաղաղության դարաշրջան եւ այլն, սաղ սխալվել եմ։ Հիմա եկեք այնպես անենք, որ մենք ուժեղանանք, Վարդենիսը չպետք է իրեն զգա որբացած պետության կողմից, այլ ինքը պետությունը որևէ պետական հիմնարկ Վարդենիսից չի անում, հակառակը տանում է։ Ոչինչ, ճանապարհներ սարքեք, հա, Վարդենիսին համար ճանապարհներ սարքեք, ուժեղացրեք, տարածքային պաշտպանության բաներ ստեղծեք։ Ես ասում եմ, հարձակումը լինելու է Վարդենիսի կողմից, հարձակումը լինելու է բանի կողմից, Զանգեզուրի կողմից, հարձակումը եւ Ռուսաստանը ամեն ինչ անելու, բերելու է ապահովին ինչև են գիծը, որ իրենք նստել գծել են այս անգամ վերաբաժանման մասին, որից հետո Նիկոլ Փաշինյանը դիմելու է Ռուսաստանին, Պուտինի զանգով նոյեմբերին նման մի հատ թուղթ են ստորագրելու, որը Հայաստանի կապիտուլյացիայի խնդիրը լուծելու Ռուսաստանի, որ Ռուսաստանը կգա կոկտին եւ այլն եւ այլն։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։